Ցավոք սրտի, մեր ժողովրդի հետ փաստացի երկխոսություն չկա մեր քաղաքական վերնախավի կողմից, որի արդյունքում ժողովուրդը անտեղյակ է մնացել։ Պատկերացրեք, ժողովրդի մի զգալի մաս չգիտի, որ պատերազմը կանգնացվել է 20 թվականի Ռուսաստանի շնորհիվ, որովհետև նոյեմբերի 9-ի համաձայնագրով որ կանգնացվել է, դա Ռուսաստանը չլիներ, պատերազմը շարունակվել էր, մենք շատ ավելի ծանր վիճակում ենք, ժողովրդի մեծ մասը չգիտի։ Դե որովհետև ժողովրդին մենակ եք թողել, երեկ Էդգար Էլբակյան այստեղ ճիշտ էր ասում, ես հետո մտածեցի դրա շուրջ, ասում եմ, մենք պարտվում ենք, թե չէ, վերջին 28 օրը այսպիսի թիվ, ես չգիտեմ, այրամ էլ ունեցել ենք, թե չէ, միայն մեր YouTube-յան դիտումները կազմել են 18 միլիոն։ Շատ պարզ պատճառը ինչ եմ ասում, տեսեք, այսինքն ինձ թվում էր, թե մենք այս ընդդիմադիր բանը մեծ ազդեցություն ենք, բայց տեսեք ինչ խելոք բան ասեց, ասում է իրենք իշխանությունը շատ նախ շատ մեծ է ծավալում եւ շատ կոնկրետ թիրախավորված թուրքական, ադրբեջանական քարոզչություն քաղաքականություն է, բայց ընդդիմությունը չունի այդպես կազմակերպված, թիրախավորված, բան, տարբեր են հետաքրքրությունները։ Մի րոպե, տեսեք,